տավը կնոջ պես մի բան է, նրան պետք է սիրել անվերապահ ու անմնացորդ։ Վարպետի արհեստանոցում նրա բոլոր ամենասիրված կտավներն են, որ ամեն վարկյան դրական էներգիա են հաղորդում և չեն վաճառվում։ Կամենք շատ ենք իշխում են կադրերում։ Ինչ հետ հարցի մի պատասխան կա, որ կինը գեղեցիկ է, կինը շատ ցանկալի է, կնոջը շատ եմ սիրում, կնոջ կերպարը դրա համար։ Գեղանկարիչ Շոթա Ոսկանյանը այսօրվանից վաստակավոր նկարիչ է։ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Եվրոպական երկրներ ցուցահանդեսների ամբողջ շարքը չես թվարկի։ Ամենալավ կտավն ու ամենալավ ցուցադրությունը, սակայն, դեռ առջևում են, կարծում է վարպետը, որ վրսնի ու ներկապնակի հետ ընկերացել է դեռ մանկուց։ Ես միշտ փորձում եմ առաջ խաղացում լինել էվալյուացիայի նկարության մեջ։ Շոթա Ոսկանյանի բախտը, ինչպես ասում են, բերել է ունի ընկերներ, որ հպարտանում են իր հաջողություններով, ունի որդի և հրաշալի կին, որ ամուսնության գրեթե երրորդ տասնամյակում երբևէ չի միջամտել կամ սահմանափակել նկարչի երևակայական և ստեղծագործներ աշխարը։ Նա ազատ է, ինչպես հարիր է նկարչին, և ավանդական, ինչպես հայ մարդը։ Ես ունեմ թորնիկ, ես կուզենամ թորնիկը ապրի շատ լավ երկրում, հարուստ երկրում։